Արդյոք զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին եզրուցման քաղաքական գործիչ Արմեն Մարտիրոսյանը, շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, մեզ միանալու համար, մեզ ժամանակ տրամադրելու համար։ Այս պահին հանրապետությունում Տավուշյան հայրենիքի շարժման ակտիվ գործողություններն են, մի քանի օր առաջ Երևանում տեղ ունեցավ մի քանի տասնյակ հազար քաղաքացու մասնակցության հանրահավաք։ Շարժումը, վստահ եմ, գիտեք, որ գլխավորում է Բարգրատ Սրբազյանը, իր թեզերը, առաջարկները, քանի որ չենք զրուցել ձեզ հետ այդ առիթով, դրա համար կուզեի հրապարակային ձեր գնահատականներ լսել։ Ինչպես է գնահատում են թեզերը, որով առաջնորդվում են, որոնք հնչեցվում են, կոչը համերաշխության, և ձեր գնահատմամբ ինչպիսի արդյունքներ է մինչև այս պահ կարողացել ապահովել շարժումը։ Բարև սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն Բորիս հրավերի համար։ Ասեմ, որ այդ միտինգներին, ցույցերին, երթերին նաև իմ հարազատներն են մասնակցում։ Մի շատ պարզ պատճառով, որ ներկայացուցիչները ըստեյության տապալել են բոլոր այն հնարավոր քայլերը, որոնք պետք է արվեին, և ըստեյության երկիրը բերել են գոյութենական վտանգի առջև են կանգնեցրել։ Եվ ներքաղաքական առումով, այնինչ խոստացել են 18 թվականին, որևէ քայլ չիրականացվեց այդ առումով, այսինքն ներքին բարեփոխումներ տեղի չունեցա, և արտաքին քաղաքական առումով որևէ փոփոխություն տեղի չունեցավ, ինչպես Հայաստանը եղել է Ռուսաստանի արտաքին քաղաքական կծորթը, այդպես էլ մնաց, և գումարած դրան նաև իրենք հաջողացրեցին իրենց իշխանության օրոք, նախ պատերազմ պարտություն կրեցին և վերջապես Արցախը հայաթափվեց։ Որքան էլ մեղադրենք Ադրբեջանին, Իլհամ Ալիևին, միևնույն է, առաջնային պատասխանատվությունը իրենցն է։ Որքան էլ մեղադրենք նախկիներին, որ իրենց օրոք համակարգային կոռուպցիայի, ընտրակեղծ արարությունների շնորհիվ և պատճառով մենք չկարողացանք ճիշտ արտաքին քաղաքականություն իրականացնել, երկրում իրապես զարգացմանը միտված քայլեր իրականացնենք, կարողանայինք իսկապես բանակաշինությունը, սպառազինությունը մեր ցանկացած մակարդակի հասցնենք, բայց առաջնային մեղավորը գործող իշխանությունն է, առավել ևս ես կարծում եմ այդ հնարավորությունները կար և 18 թվականից սկսած շատ կտրուկ ձևով և սպառազինություն գնել, և բարեփոխումներ անել, և արտաքին քաղաքականությունը շտկել, բայց դրանցից որևէ մեկը չարվեց, և չենք մոռանում հենց առաջի քայլերից մեկը Նիկոլ Փաշինյանի, դա եղավ Սիրիա ռազմական միավորում ուղարկելը սակրավորներին, որը խիստ գնահատական արժանացավ Արևմուտքի կողմից, և ակնհայտորեն 13 թվականի եվրոպական, այսպես ասեմ, գործընթացը եվրոպացիներին խաբելուց հետո Սերսարքսյանի այդ բացասական գնահատականին գումարվեց նաև Նիկոլ Փաշինյանի այդ քայլերին, և Արևմուտքի աջակցությունը այդ առումով ևս կորցրեցինք 20 թվականին ընդառաջ, և վերջապես չենք մոռանում 20 թվականից հետո Հայաստանը զորախումբ ուղարկեց Ղազախստան այնտեղ ներքաղաքական խնդիրները հանգուցալուծելու համար։ Այնպես որ երկու ճակատում էլ, և ներքաղաքական, և արտաքին քաղաքական, Նիկոլ Փաշինյանը, որտեղ ես չեմ այստեղ ասի քաղաքացիական պայմանագրիկուսակցություն, որտեղ հանում ես Նիկոլ Փաշինյանը, ամբողջ այդ բուրգը քանդվում է, որտեղ պրոցեսերն էլ 18 թվականից առաջ և 18 թվականին հենց մեկ անձի, այսպես ասեմ, համար էր ստեղծված, ոչ թե մեկ ուժի համար, այլ մեկ անձի, և այդ անձը Նիկոլ Փաշինյանն էր։ Դա համար Նիկոլ Փաշինյանի կառավարությունը և Նիկոլ Փաշինյանի ինքանձամբ տապալել են մեր քաղաքականությունը և ներսում, և դրսում։ Այդ իսկ պատճառով Նիկոլ Փաշինյանի հեռացումը անհրաժեշտություն և
հետագա քայլերի համար նախապայման կարող է հանդիսանալ։ Խոսքա, որ Վագրան Սեփազանի շարժումը կապ ունի Ռուսաստանի հետ, նախկինների հետ, ես մեկ անգամ ստատուս գրել եմ դրա մասին, եւ ձեր հաղորդման ընթացքում եւս կփորձեմ հիմնավորել, որ իմ համար այդ թեզը բացարձակ չաշխատող թեզ է։ Իմանալով դուք դա գիտեք, որ ես հստակ արմատյան կողմնորոշում ցկտող Ալո Ահա մի բան թափվեց, որտեղ կարծում եմ ձայնագրությունը, իմանալով որ ես հստակ արմատյան կողմնորոշում ունեցող քաղաքական անձ եմ, այնուամենայնիվ պետք է նշեմ, որ ինձ համար տարբերություն չկա, որովհետև Նիկոլ Փաշինյանն էլ ռուսական ծիրից դուրս չի եկել եւ նախկինների հետ հարաբերությունները կարծում եմ խորքային առումով նույնն են, այսինքն համակարգը ինչպես եղել է, այնպես էլ մնում է։ Ես չեմ տեսել, որ նախկին նախագահների շրջապատի կամ հենց իրենց բիզնեսներից որևէ մեկը դժվաց լինի այս ժամանակահատվածում։ Իսկ Հայաստանում ամեն ինչ, այսպես ասեմ, պատտվում է բիզնեսի գումարի շուրջ։ Եթե գումարին ձեռք չեն տալի, բիզնեսին ձեռք չեն տալի, ուրեմն ամեն ինչ օքեյ է այդ հատվածում եւ հարաբերությունների վատարացում չկա։ Մնացածը արդեն, այսպես ասեմ, թատրոնի, քաղաքական թատրոնի շոուի բաղկացիչ մասը, կարող են նույնիսկ իրեր հայոել հրապարակային, բայց ներքին առումով պրոցեսների որևէ փոփոխություն չկա։ Բագրատ Սեփազանին բնականաբար ճանաչում եմ անձնապես, շատ լավ եմ ճանաչում, եւ ոչ միայն Բագրատ Սեփազանին, եւ ասեմ, որ գործող շատ հոգևորականներ, ներկայումս Հայաստանում գործող Հայաստանից դուրս գործող շատ հոգևորականներ նախկինում շատ բացասական են վերաբերվել այն հորի երևույթների դեմ, որ եղել են։ Օրինակ, երբ ներկայ իշխանության ներկայացուցիչները կամ այսպես ասեմ նախորդ իշխանության թիմում էին կամ ասենք իրենց գործակալական ցանցի մեջ էին, քաղաքական գործակալական ցանցի մեջ էին ներգրաված, հենց Միքայել Սրբազանը, Միքայել Աջապահյանը, Սեփու Սրբազանը, Չուրջան, Գուգարաս թեմի առաջնորդը, իրենք էին, որ պայքարում էին ըստեղության հայրաբար, բնականաբար, որտեղ եկեղեցու հայրերի համար բոլոր ներկայացուցիչները դաշտի իրենց զավակներն են եւ իրենց ոտի ներկայացուցիչներն են եւ իրենք ընդամենը հայրաբար կարող են պայքարել, բայց իրենք այդ հորի երևույթների դեմ պայքարում են, կամ բոլորս էլ հիշում ենք մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ Տերյուրեղի երջանկահիշատակ եւ ասենք Տեր Գրիգորի ներկայությունը ցուցարարների շարքերում, իրենց աղոթքը եւ իրենց աջակցությունը ցուցարարներին բերելով, կամ կա Արշավիր Գաբուջյան, որը հիմա ներկայումս դանիական հայաստանյան առաքելության գործադիր տնօրենն է, որը տասնամյակներ շարունակ այդ հոգևոր առաջնորդությունը իրականացնում է։ Այսօր էլ Բագրատ Սեփազանն է պայքարում, ինչպես նախկինում ունեցել է, ես իրեն 15 թվին դեռևս, երբ որ զրուցում էինք, այն իրավիճակը, որ կար Հայաստանում, իհարկե իրեն չէր բավարարում եւ ինքը դժգոհ էր եւ ակնհայտորեն իր ծառայության ընթացքում փորձում էր նաեւ Տավուշ աշխարհը զորացնելով ինչ որ ձևով պայքարել այդպիսի երևույթների դեմ։ Այսօր էլ ինքն է պայքարում եւ հասկանալով, որ Տավուշում խիստ վտանգավոր իրավիճակ է ստեղծվում ռազմավարական առումով, որտեղ պատերազմական ցանկացած գործողության սկսելու դեպքում այն դիրքերը, որոնք տրվել են հայկական զինված ուժերին, շատ բարդ խնդիրների առջև կդնեն, ինքը պայքարում է իր թեմի, իր հայրենիքի համար եւ դա շատ նորմալ եմ դիտում։ Եվ նաև ցավով եմ արձանագրում այդ փաստը, որովհետև ըստ էության քաղաքական դաշտը այն իրավիճակի եկավ հասավ բոլոր իշխանությունների ջանքերով, այդ թվում նաև ազգային անվտանգության ծառայության շնորհիվ, ուժային այլ կառույցների ոստիկանության շնորհիվ, որ քաղաքական դաշտը ըստ էության
որոշակիորեն ամլացվեց եւ ստիպված արդեն հոգեվոր առաջնորդն է գալի առաջի պլան, առաջի շարքեր, որպիսի պայքար գեներացնի, փորձի պայքարը բարեհաջող ավարտի հասցնել։ Կարծում եմ այնինչ մինչև հիմա տեղի ունեցել պայքարի տրամաբանության մեջ տեղավորվում է։ Ակնհայտորեն բոլոր այն անձինք, ովքեր քաղաքականության մեջ երկար ժամանակ եղել են, գիտեն, որ այսպեսի մեկ ճտոցով քաղաքական պրոցեսները չեն գեներացվում եւ չեն լուծվում խնդիրները։ Նաեւ նույնիսկ հրապարակային Երևույթն ուղղակի քան որ հիշեցիք նաև ազգային անվտանգության ծառայության կարևոր արձանագրում է եղել, որը կարծում գալիս է հավելելու նաև ձեր միտքը։ Հետաքրքիր է, որ 2018-ի հատկապես տեղի ունեցածի վերաբերյալ իր գնահատականներում ԱԱՀ նախկին պետ Միքայել Համբարձումյանը օրս իր գրառումը մեղադրել է այդ թվում նաև ԱԱՀ-ին, որ այդ ամենը տեղի է ունեցել։ Երկու մտոլորտի առումով մեղադրելով հանրապետական կուսակցությանը, որ ժողովրդին ի վերջո տարել է նրան, որ մարդիկ գնան եւ իշխանապողություն իրականացնեն։ Ես բացի այն, որ իմ վերլուծական կարողությունները թույլ էին տալիս եզրակացնել, որ ազգային անվտանգության ծառայությունը 18 թվականին անմիջականորեն եւ մեծ ծավալով ներգրաված է եղել, շատ ավելի բարձրաստիճան պաշտոնատար անձից եմ այդ մասին զրույցի ընթացքում ստացել իմ այդ կանխավարկածի հաստատումը, քան Միքայել Արզումանյանը։ Այսինքն պատկերացեք, ազգային անվտանգության ծառայության տնօրենից բարձր պաշտոնատար անձ, ենթադրեք ով կարող է լինել, այսպես ասեմ, Հայաստանի 3 ամենաբարձրաստիճան պաշտոնատար անձանցից մեկը, որը ուղարկի իմ դեմքի նայելով ժպտալով ասեց. Արմեն, ինձ դու միշտ ազգային անվտանգության ծառայությանը վատաբանում ես, տես լավ բան են անում իրենք։ Դրա համար հենց այնպես չեմ ասում, դա ակնհայտ է, նույնիսկ եթե այդ խոսքը չլիներ, որը ուղիղ ասվեց ինձ, միևնույն է, պարզ է, որ փաստերի համադրության պարագայում դա շատ հստակ երևում է։ Ինչևէ, ասածս այն է, որ լավորիչ չէ, որ հոգևոր առաջնորդ է այս պայքարը արդեն առաջնորդում, եւ իմ համար բացարձակ էական չէ, ես նույնիսկ չեմ էլ քննարկելու, այսինքն ռուսական հետք կա, կամ ասենք նախկինների հետքը կա այդ շարժման մեջ, մանավանդ իր կողքերին տեսնում ենք ուժեր, անձինք, որոնք նախորդ իշխանությունների հետ ցերտ կապերի մեջ են եղել, ինձ համար դա բացարձակ նշանակություն չունի։ Որտեւ եթե այս իշխանությունը այլ լիներ, այլ աշխարհակաղակական կողմնորոշման լիներ, կամ այս ուժը, ճիշտ Նիկոլ Փաշինյանը ներկա իշխանությունը նախորդ իշխանությունների նկատմամբ այսպես ասեմ, շատ բարի չգտնվեր, հոգատար չգտնվեր, այլ իսկապես արդարությանը միտված քայլեր իրականացներ, այդ դեպքում կարող էին քննարկել։ Բայց քանի որ այդ ամենը գոյություն չկա, գոյություն չունի, ես չեմ էլ փորձելու քննարկել, անիմաս դա ժամավաճառություն է լինելու։ Ընդամենը այս դեպքում ես կասեմ հետևյալը, նույնիսկ չակերտավոր չարի կամ առաջ չակերտների չարի դեպքում, էլի ցանկացած դեպքում օրիգինալը ավելի որակյալ է լինում։ Դրա համար միանշանակ է ինձ համար, որ Նիկոլ Փաշինյանի դեմ իսկապես պետք է պայքար տարվի և նա պետք է իշխանությունից հեռացվի։ Ցանկացած պարագայում նաև մի պարզ մաթեմատիկական ճշմարտություն կա։ Նիկոլ Փաշինյանի պարագայում որևէ դրական քայլ հնարավոր չի լինել, որտև և նախորդ բացասականները, և հիմա դա են ցույց տալի։ Նորի դեպքում, փոփոխության դեպքում հնարավոր է, ամբողջ խնդիրը կայանում է նրա սրանում, դու մի մենք ցանկանում ենք հնարավորություն ստեղծենք մեզ համար, թե ուզում ենք շարունակել այն, և բացի դա արդեն ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը սահմանադրությունից դուրս է գործում, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը թեև նախորդ դրվագներում է սահմանադրությունից դուրս գործել բազում քայլեր եղել են, բայց
Եթե ինչ-որ միտեղ կարելի էր վիճարկել, կարող էին ինչ-որ տարբեր մեկնաբանություններ այդ առումով անել, այս դեպքում ուղղակի հնարավոր չէ, որտեղ սահմանադրությունը հստակ ասում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքի հետ կապված ցանկացած փոփոխություն ենթադրում է հարաքվել։ Ցանկացած փոփոխություն, նույնիսկ եթե Հայաստանի Հանրապետությունը տալիս է 1 քառակուսի մետր, դրա փոխարեն ստանում է 1 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք, տեսեք, չէ, ես ինչ համեմատություն արի տարածքի, նույնիսկ այդ դեպքում, նմանատիպ փոխանակության դեպքում, միևնույն է, հարաքվե պահանջվում է, սահմանադրությունը հստակ դա ամրապնդում է, դա իմպերատիվ է, վերջ, բայց հիմա տեղի է ունենում գործընթաց, որը ապօրինի է հանձնաժողովի առումով ձևավորման, նաև տեղի է ունեցել սահմանազատում, առանց ազգային ժողով բերված պայմանագրի, առանց սահմանադրական դատարանի որոշման, առանց վավերացման համապատասխան ընթացակարգերի և վերջնական արդյունքում հանրաքվեի, տեղի է ունեցել սահմանազատում։ Սա միանշանակ այլևս, այսպես ասեմ, սահմանադրության բոլոր կարմիր գծերը անցած քայլ է։ Դա համար այն համոզում ունեմ, որ հարաշում։ Հետաքրքիր լուծում են իշխանությունները գտել այն տարածքները, որոնք հանձնում են, հայտարարում, որ դա Հայաստանի մաս չի։ Եվ անգամ, երբ որ քաղաքացիները, իրանցի բնակիչները տանում են 50-ից ավելի սեփականության վկայական, ասում են, այդ վկայականները կեղծված են։ Ուրեմն, իրենք կարող են Հայաստանի կեսներ տան, ասեն, սահմանազատված չի եղել, սա Հայաստանի տարած չէ, բայց դանով Հայաստանի իրավացություն այդ տարածքների վրա չի վերանում։ Ակնհայտ է, որ հետագայում ցանկացած հանձնաժողով, ես կարծում եմ այլ պարագաներում դա պետք է լինի, ցանկացած հանձնաժողով դատական կամ քնչական, այդ հարցը շատ հանգիստ ինքը պարզելու է, դա խնդիր չկա։ Պարոն Արտիրոսյան, հիմա ինձ մի դեպք է հետաքրքրում, որ քաղաքական դաշտի հնաբնակ լինելով եւ նաեւ կարծում եմ այն ժամանակ վտանգները կանխատեսելով նաեւ դեմ ուղղակի սրան բներեք սահմանադրության մասին է խոսքը, սահմանադրություն, որը ըստ էության կատվի կյանքը ապահովել վարչապետին, կապվի կյանքի ապահովել վարչապետին, մի ձև ուզում ես հանես, մյուս ձևով այդ մարդը, այսինքն ամեն կերպ դժվարացված է վարչապետին պաշտոնազրկելը, պրոցես է, և հիմա առանց անուններ տալու այդ ակիրը սահմանադրության համահեղինակներից մեկը դժգոհում է, որ Հայաստանում ստեղծվել է մեկ անձի դիկտատուրա, ինչ է այն ժամանակ, երբ գրվում էր, մարդիկ չէին հասկանում ինչ են գրում, որ լավ, եթե իրենց իմացած լավ մարդն է, բայց այդ լավ մարդը կյանք ունի, այդ կյանքը ավարտվելու, հետո գալու է ուրիշ մարդ, որը իրենց իմացածը կարողա չլինի։ Ինչու էին այսպիսի սահմանադրություն գրում, որ անգամ այս աղետների պարագայում փորձում է սահմանադրական ճանապարհով ազատվել այս մարդուց, չի ստացվում, պաստորը։ Ուրեմն այդ անձնավորությունը, ում մասին ակնարկում եք, ես հենց իր հետ եմ զրուցել, և 15 թվականից առաջ այդ սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի աշխատանքային այսպիսի հանդիպումներից մեկում զրուցում էի, որևէ փաստարկ չգտնելով վերջնական արդյունքում ինձ համոզելու, որ սա լավ սահմանադրություն է, և Սերժ Սարգսյանի հակով չի կարվում, ինքը մի փոքր ձայնը բարձրացնելով ասեց, ես եմ ասում, որ Սերժ Սարգսյանը վարչապետ չի դառնալու, և սա իր համար չի։ Իհարկե, արդեն ես որոշակի քաղաքական փորձ ունեի, և ինչպես հայկական ասված հասկնե ասում, պառավը գիտունիք չէ, բայց գլխով շատ է անցել, ակնհայտ էր ինչի համար է, և 18 թվականին ճիշտ է մեկ շաբաթով, բայց Սերժ Սարգսյանը վարչապետ եղավ։
Եվ ակնհայտ էր, որ այդ սահմանադրությունը Սերժ Սարգսյանի համար էր գրված. Եվ ամեն ինչ արված էր, որպեսզի Սերժ Սարգսյանը անսահմանափակ իշխանություն ունենա. Եվ ոչ միայն խնդիրը անձինն է. Ցավոք ցրտի Հայաստանում ամբողջ իշխանությունը երբեք չի եղել, որ մեկ անձի ձեռքում է կուտակված եղել. Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, չնայած որ մաքուր նախագահական համակարգ էր, բայց վարչապետը բավականին ազդեցություն ուներ. Հետագայում, երբ Ռոբերտ Քոչարյանը փոխեց սահմանադրությունը, ինքը ըստ էության բերեց վարչապետի ուժեղացման, քանի որ նախատեսված էր, որ ինքը նաև պետք է վարչապետ լինի, և ըստ էության երկու ֆիգուրներ էին աշխատելու համահավասար. Սերժ Սարգսյանը փոխեց սահմանադրությունը ամբողջովին դարձնելով վարչապետական, և ըստ էության և նախագահական, և վարչապետական լիազորությունները ամբողջովին կուտակվեցին մեկ մարդու ձեռքին. Դամար որքան էլ լավ մարդ ենթադրենք լինի այդ սահմանադրության համար նախատեսված ղեկավարը, համակարգային առումով սահմանադրությունը համակարգային փաստաթուղթ է, համակարգաստեղծ փաստաթուղթ է, երբևիցե չի կարելի մեկ անձի ձեռքում կուտակել այդքան լիազորություն։ Մանավանդ բան արդյունքը խորհրդարանի ձևավորումը, որ այսինքն խմբակցության չստացված զայներ են տալիս, որպեսզի կարող մեծամասնություն ձևավորվի, այսինքն դա էլ մեկ ուրիշ հարց, ուզում եմ ասեմ, հարցեր շատ կա, տենց որ մտնենք արդեն բավականին կա։ Այն ամենագլխավորը, դա առանց հակակշիռների սահմանադրություն է, վերջ, դրանով ամեն ինչ ասում և վերջանում է։ Ինչևէ, ասածս այն էր, որ Սերժ Սարգսյանը եղավ, բայց ամբողջ խնդիրը կայանում էր նրանում, որ երբ որ 13-14 թվականներին այդ սահմանադրությունը արդեն ձևավորվում էր և 15 թվականին կեղծիքներով անցկացրեցին, դուք հիշում եք, մենք նաև այդ ժամանակ դեմ էինք այդ սահմանադրությանը և պայքարում էինք ոչինչ ճակատու, սահմանադրությունը, որը նախատեսված էր Սերժ Սարգսյանի համար, փոխվեց, դարձավ այլ անձի համար, որովհետև երբ որ գրվում էր այդ սահմանադրությունը, դեռևս չկար Սերժ Սարգսյանին ասպարեզից հեռացնելու ծրագիրը, նաև իր, այսպես ասեմ, մասնակցությամբ, այլ բոլորովին այլ իրավիճակ էր։ Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու ծրագիրը Ռուսաստանում, կարծում եմ, սկսվել է երևի 16 թվականից հետո, ապրիլյանից հետո, և հատկապես սասնածրերի գործողությունից հետո, և կյանքի սկսել է կոչվել արդեն 17 թվականի խորհրդարանական ընտրություններ և դրանից հետո, հատկապես խորհրդարանական ընտրություններից հետո, երբ ելքը խորհրդարան բերվեց, դրանից հետո շատ ավելի արագացված տեմպերով Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու ծրագիրը սկսել է աշխատել։ Ամբողջ խնդիրը կայանում է նանում, որ սկզբնական տարբերակով նախատեսված էր, որ Սերժ Սարգսյանին կփոխարինի Կարեն Կարապետյանը, նախկին վարչապետ, բայց նաև Սերժ Սարգսյանի աջակցությամբ ծրագիրը որոշակի փոփոխության ենթարկվեց և իշխանության եկավ Նիկոլ Փաշինյանը, որը սկզբնական ծրագրով նախատեսված է եղել, որ պետք է լիներ ազգային ժողովի նախագահ, որովհետև Կարեն Կարապետյանը պարլամենտի անդամ չէր, ինքը ազգային ժողովի նախագահ նաև չէր կարող լինել, և հենց ծրագիրը նախատեսված էր իր վարչապետության համար, բայց Նիկոլ Փաշինյանը, քանի որ ազգային ժողովի պարլամենտի անդամ էր, ինքը կարող էր դառնալ ազգային ժողովի նախագահ։ Սերժ Սարգսյանի ջանքերով ծրագիրը մի փոքր շեղվեց, թե Ռուսաստանի համար դա որևէ խնդիր չէր, և երբ որ Ռիշկովի գլխավորած հանձնաժողովը եկավ Հայաստան, իրենք այդ հավաստիացումները ստացան, որ որևէ փոփոխություն չի ենթարկվելու այն, ինչ նախատեսված եղել է, և Ռուսաստանը շատ հանգիստ ընդունեց Նիկոլ Փաշինյան վարչապետին, և չմոռանաք, որ հենց այդ ժամանակ էր, որ եզակի դեպք էր, որ ռուսական մասմեդիան, պետական մասմեդիան այդ թվում,
Ասում էր, որ Հայաստանում տեղի ունեցողը գունավոր հեղափոխություն չի, ընդամենը ժողովրդը դժգոհ է Սերժ Սարգսյանից, դրա համար հետ է փոխվում։ Մնացած բոլոր դեպքերում դա ծավալ ֆինանսավորման, գունավոր հեղափոխություն եւ չգիտեմ, տարատեսակ նմանատիպ անվանումների արժանացած պրոցեսներին Հայաստանի պարագայում այդպիսի բան չեղավ։ Դա համար որևէ մեկը, որը այսօր դժգոհում է սահմանադրությունից, թող հիշի, թե ինքը առաջի հերթին ինչքան մեղավոր է եղել այդ սահմանադրության ստեղծման մեջ, եւ ցանկացած մարդ իհարկե, եթե իր մեղքը ընդունում է, իր մեղավորությունը ընդունում է եւ ըստ էության ապաշխարության ճանապարհով է գնում, բնականաբար նաեւ ներման իրավունք ունի։ Բայց ես հենա որևէ մեկի կողմից իր մեղավորության մասին չեմ լսել ցավոք սրտի, եւ քաղաքական դաշտի եւ փորձագիտական։ Իհարկե դա ինձ եւ ձեզ չի վերաբերում, բայց հայտի խոսքա չէ, ասում է թող իրենց աստվածների, մեզ մնում է իրենց հանդիպումը շատ կազմակերպել հիմա։ Լավ, վերջում պարոն Մարտիրոսյան, ես ասեմ, այդ մի հարցում մի փոքր քո հետ համաձայն չեմ, ոչ միայն աստվածների, ցանկացած ես մի քիչ այլ կարծիք ունեմ։ Մարդու տիներ ես, եթե մարդի աստղալն ընդունում է, մարդու տիներ ես։ Ես դա ուղղակի հումորա ռեպլիկի չէ։ Ես հասկացա, չէ, իմ անձնական որպես ես գտնում եմ, որ մարդու տիներ ես, որովհետև նախ բոլորս էլ սխալական լինում ենք։ Երկրորդ, դա նաև քեզ է թեթևացնում, երբ որ դու դիմացիններում ես այն դեպքում, երբ որ դիմացինը ես սխալը ընդունում է, դա նաև քեզ է թեթևացնում հոգեպես։ Եթե ասում եմ, որ ինչ դատով կդատես, այն դատով կդատես, եթե դու չես ներելու, քեզ էլ ներելու։ Հիմա խնդրեմ վերջում ձեր վերլուծությունն ասեմ, 2 րոպե ժամանակ ունենք, ինչ ակնկալիք կա եղած տվյալները հաշվի առնելով, հրապարակային տվյալներ իհարկե, որքանով է կենսունակ շարժումը եւ որքանով կարող է հասնել հաջողության դրված նպատակին։ Բերեք ավելի շուտ ոչ թե վերլուծություն անեմ, այլ իմ փորձի ձեռնելով պատասխանեմ եւ քաղաքական որոշակի գնահատական տամ։ Այնինչ որ Բագրատ Սրբազան իրականացնում է, իհարկե շատ դժվար է, որովհետեւ երբ որ տեղի է ունենում իշխանության կողմից ոստիկանական մահակի բռի կիրառում, այն էլ հակաօրինական եղանակով, նմանատիպ իրավիճակում Հայաստանում պրոցես առաջ տանելը շատ դժվար է, որտեղ մեր հասարակությունը այդ ոստիկանական մահակի հետ միշտ չէ, որ փորձում է պայքարել։ Դա մեկ։ Երկրորդ խնդիրը, որ հասարակությունը, հատկապես Երևանում, քանի որ հարցերը Երևանում պետք է լուծվեն, Բագրատ Սրբազանը ճիշտ է ասում, Կիրանցի հարց չկա, կա Հայաստանի հարց, եւ այ Հայաստանի հարցը Երևանում է միշտպես միշտ լուծվում։ Երևանցին պետք է դուրս գա պայքարի, դրա համար մի շարք պատճառներ պետք է ինքը հաղթարի կամ ըստ էության համոզվի։ Առաջերթին, որ նախորդ իշխանություններին վերադարձ չի լինելու, այդ թվում նաև նախորդ իշխանությունների, այսպես ասեմ, քայլերը կյանքի կոչած անձինք իշխանության չեն գալու, դա խնդիր է, ես տեսնում եմ այս պահին, թեև բազմաթիվ ընդդիմադիրներ կարծեք թե աջակցում են, որոնք իմ համար իրենց ընդդիմադիրները կասկածի տակ չեն թողում, ասենք ԱԺԲ-ն է, Անդրեաս Ղուկասյանն է, Շանթն է, Հարությունյան, Ռաֆի Հովանիսյանը, որևէ ձևով իրենք իմ մոտ կասկած չեն թողում։ Բայց այնուամենայնիվ այդ վստահությունը Երևանցու մոտ պետք է իսկապես շատ մեծ լինի։ Այդ թվում նաև այնուամենայնիվ կարծում եմ, մեր քաղաքացիները այդպես էլ արդարություն չտեսան եւ արդարության ծարավ մնացին։ Սրբազանի կոչը հրաշալի է, համերաշխության մասին կոչը հրաշալի է, բայց այդ համերաշխությունը ես այսպես եմ կարծում, մեր քաղաքացիները տեսնում են, երբ որ անարդարները պատժվում են եւ որոշակյորեն արդարություն է
հաստատվում երկրում։ Այդ ուղղությամբ եւս իրենք այդ ազդակները քաղաքացիները, որ այդպես կլինի հետագայում, պետք է ստանան։ Իհարկե դժվար է առանց արտաքին քաղաքական աջակցության գործընթաց ստանալը։ Ինչը ես այս պահին որոշակիորեն տեսնում եմ, որքան էլ ասեն ռուսական եւ այլ եւ այլ, բայց Ռուսաստանը շատ ավելի ամուր պահում է Նիկոլ Փաշինյանին։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը, եթե Նիկոլ Փաշինյանին չպահեր իշխանության, այս պահին ուժային կառույցները վաղուց արդեն այլ քայլեր կիրականացնեին, քան է այն, ինչ որ հիմա իրականացնում են։ Դա համար հաշվի առնելով արևմուտքն բնականաբար Ռիգոժինը հաստատում է ձեր խոսքերը։ Չգիտեմ ով է հաստատում իմ խոսքերը, բայց սա ուղղակի ակնհայտ է, էլի, այն մարդիկ, ովքեր քաղաքականությամբ զբաղվում են, ոչ թե խոսքերին են նայում, այլ գործերին են նայում։ Նիկոլ Փաշինյանի հայտարարած արևմտամետությունը չակերտավոր, որ ասում են մենք գնում ենք դեպի արևմուտք, հա, կարող է ականջահաճո լսում ա, որ մենք գնում ենք արևմուտք, ծիծաղելով Դանիայում ասում է, «Էս տարի եկ ուզեմ Եվրոմիության անդամ լինեմ», բայց որպեսի դու տեսնես իրականում ինչ կա, դու պետք է տեսնես ինչ փաստաթղթերը ստորագրվել։ Նիկոլ Փաշինյանի օրոք մինչև այժմ մի հատ բովանդակային խորքային փաստաթուղթ Եվրոմիությանը չի ստորագրվել։ Կամ որ ասում են Ռուսաստանից հեռանում են։ Ռուսաստանից հեռանալը փաստաթղթի որևէ փաստաթղթի չեղարկման բան սկսվում։ Եթե դրանից որևէ մեկը չկա, ուրեմն պարզա ինչ իրավիճակ է։ Դամար խոսքերով չեմ առաջնորդվում հրապարակային, այլ գործերով եւ իմ փորձով եմ շարժվում։ Բագրատ Սերբազյանի առջև շատ ծանրագույն խնդիր է դրված լուծելու։ Այն ինչ մինչև հիմա տեղի է ունենում, ասեմ, որ բավականին ոգևորիչ է, չնայած նրան, որ կարծեք թե ասում են, որ առաջի հանրահավաքի ժամանակ շատ ավելի մարդիկ են մասնակցում, քան հիմա ներկա պրոցեսների մեջ։ Ակնհայտ է, որ սպասում հասարակական առումով ինքը սպասում է առաջինից միանգամից շատ է լինում, բայց որպեսի պրոցեսը, երբ դու կարողանաս ճիշտ լուծման գան, ակնհայտորեն դա ավելի երկար ժամանակ է պահանջում։ Այդ իշխանական նավի ճոճը պետք է դու կարողանաս իրականացնել։ Այդ Նիկոլ Փաշինյանի պարագայում է, որ կարող են ասենք 129 հոգով, որոնց մեջ նաև ես էի, ներքս ընդունում եմ, 129 հոգով դիշերը ֆրանսիական հրապարակում մնան, հինգը վրան թողեն, որ խփեն, մի հատ էլ վառարան վերեն, որ կարտոֆիլ պլեճանեն, ուտեն, հանկարծակի վաճը զգան, ու որևէ դա մարդ դանակ արվի, ոստիկանությունը դա չնկատի, ուրեմն բայց չնկատի, ապրեք, նաև դա եւ առաջի հիվանդանոցում է օգնությունը ստացել, այդ էլ գիտենք էլի։ Մի խոսքով, այդ ամենը 129 հոգով կհավանապակեն ու ոչ մեկ ոչի բան չանի, այս դեպքում հազարավոր մարդիկ, տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք խաղաղ, խաղաղ իրենց բողոքի երթն են իրականացնում, եւ այն որ ասում են, արևմուտքում ինչ կանեն, արևմուտքում որևէ ոստիկան, որևէ խաղաղ ցուցարարի մատով չի կպնի։ Իրենք կպնում են այն ցուցարարներին, որոնք մեքենաներ են հրկիզում, աղբամաններ են այրում, չգիտեմ, մեքենաները փչացնում են, ապակիներ են ջարդում, խանութների ապակիներ են ջարդում։ Հայաստանում ես ինչքան հիշում եմ, 88-ից եմ ես հիշում, դրանից առաջ չեմ հիշում։ 88-ից, որտեղ այդ մասսական միջոցառումներին մասնակցել եմ, երբևիցե չի եղել, որ ցուցարարները որևէ, այսպես ասեմ, մեկին մի մաս գույքային վնաս տան։ Պրովոկատորները, այո, կարող են, բայց սովորական ցուցարարը ոչ։ Այս դեպքում մենք տեսնում ենք, որ ուղղակի Հայաստանում ամենաշատը դե զարգացել է ոստիկանությունը, չէ՞, եւ թվականակով եւ սպառազինությամբ։ Իրենք բացահայտ ապօրինի քայլեր են իրականացնում։ Եվ այս պայմաններում իհարկե շատ դժվար է Բագրատ Սերբազյանի համար, բայց կարծում եմ խորքային մի պրոցես կա, որ բավականին կարող է հաջող ավարտ ունենալ։ Իհարկե շատ գործոններից է դա կախված, ես նշեցի դրանցից մի քանիսը։ Հիմա կստացվի թե չէ, խիստ դժվարանում եմ պատասխանել, որովհետև նորից եմ կրկնում, գործոնները շատ են։
Ինձ համար մի երևույթ էլ կար, որ այսպես ասեմ դրական էր նայվում, դա ես անընդհատ կապի մեջ եմ, ոչ միայն իմ հարազատների հետ, իմ ընկերների հետ էլ, ասում են այս անգամ ցուցարարների վարքագիծը մի փոքր այլ է, այսինքն տեսնում ենք, որ մարդիկ ոչ միայն այսպես ասեմ, վատորից ելնելով պայքարում են ներկայիշխանությունների դեմ, այլ նաև որոշակի գիտակցում կա, այսինքն հասկանում են, խորքային իմաստով հասկանում են ինչի մասին է խոսքը, որ հետագայում էլ ինչ կարող է լինել։ Դրա համար իհարկե միայն հաջողություն կարող եմ արտել պրոցեսին, բայց կհաջողեմ թե ոչ մի փոքր դժվարանում եմ ասել, որովհետև գործոնները շատ շատ են։ Տեսեք մի հատ պարզ բան, ընդամենը 3 ուղաթիռը Իրանի նախագահի, միջալոց ծավակցում եմ Իրանի ժողովրդին, վթարի ենթարկվեց, դա կարող է տարատեսակ պրոցեսներ գեներացնել, ու այդ պրոցեսները միանշանակ Հայաստանի վրա կարող է ազդել, այս թվում նաև այս պրոցեսի վրա, եթե ժամանակ ունենանք, իհարկե ավելի փաստարկված կասեմ, թե ինչպես կարող են ազդել, բայց դա ակնհայտ է, որովհետև աշխարհում ինչ տեղի է ունենում, անմիջապես ազդում է Հայաստանի վրա, ռուս-ուկրաինական պատերազմները ազդում Հայաստանի և Հայաստանում ընթացող պրոցեսների վրա, Վրաստանում այսօր որ տեղի է ունենում այդ լայնածավալ բողոքի ցույցերը, և որը ամենայն հավանականությամբ հնարավոր է, որ հաջողության ասեմ, որտեղ շատ մասսայական են, շատ ավելի մասսայական են, քան թե Վարդերի հեղափոխության ժամանակ էր, դա բնականաբար ազդելու է Հայաստանում ներքաղաքական և արտաքին քաղաքական պրոցեսների վրա։ Դա համար նույնն է նաև Բագրատ Սրբազանի այս նախաձեռնած գործընթացի վրա, շատ գործոններ են ազդում, և դրանցից որը գերակա կարող է լինել այս պահին, կարծում եմ շատ դժվար է կանխատեսել։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն հրավերի համար։